դիմանկարներ, բնապատկերներ, կոլաժներ, նատյուրմորտներ, Commerzbank-ի հաճախորդները գլխամասային գրասենյակում բանկի ծառայություններից օգտվելու զբացի կարող են նաև վայելել Էջմիածնի Էռնեկյան հանրակրթական դպրոցի սաների նկարչական աշխատանքները։ Նկարել եմ ծաղկամանի մեջ ծաղիկներ, վարդնել հանել ենք, դրել ենք սեղանի վրա, քանի որ չի համընկնում այն կակաչին նարգիզների հետ։ Ես պատկերել եմ աղավնիներ, քանի որ աղավնիները խաղաղության խորհրդանիշներն են։ Սիրում եմ նկարել բնություն ու դիմանկարներ։ Սրահներում փակցված են 27 երեխաների մոտ 40 աշխատանքներ, նախապես ներկայացված բազմաթիվ նկարներից ընտրվել են լավագույնները։ Այս գործերը փոխարինել են բանկի գլխամասային գրասենյակի սպասարկման սրահներում կանանց տոներին նվիրված ցուցադրությանը։ Սվարդնոց օդանավակայանի և Commerzbank-ի համագործակցության արդյունքում առաջացավ այս պրոյեկտը, որ մենք որոշեցինք նաև ցուցահանդեսներ անել բանկում։ Սկսվեց մարտի 6-ին, մենք առաջին ցուցահանդեսի բացումը արեցինք կանանց տոների կապակցությամբ։ Այսպիսով հաճախորդներին փորձում ենք ավելի մոտեցնել գեղանկարչությանը, իսկ երեխաների պայծառ գույները ավելի, կարծում եմ, որ ավելի մթնոլորտը կգեղեցկացնեն սպասարկման սրահում և ավելի հաճելի կդառնա բանկային ծառայությունների մատուցման պրոցեսը։ Էդուարդո Էռնեկյանի կողմից կառավարվող ընկերությունների խմբի անդամ Commerzbank-ի մշտական ուշադրության կենտրոնում է երեխաների կրթության ու զարգացման համար նպաստավոր պայմանների ստեղծումը։ Եվ 2017-ին սա երեխաներին նվիրված առաջին միջոցառումը չէր։ Բանկը մշտապես աջակցում է տարբեր կրթական հաստատությունների սաներին հիմնական կարգախոսի տրամաբանության ներքո։ Անկախ սոցիալական ու առողջական վիճակից բոլոր երեխաները երջանիկ մանկության իրավունք ունեն։ Իսկ այս նախաձեռնությունը Commerzbank-ի և Էռնեկյան դպրոցի համատեղ ծրագրերից ևս մեկն է։ Էդուարդո Էռնեկյանի խմբի կողմից կառավարվող խմբի կազմակերպությունները իրենց աջակցություն են մշտապես ցուցաբերում Էռնեկյան դպրոցին։ Այս ցուցահանդեսն էլ արդեն ոչ թե մենք ենք ներկայանում դպրոցում, այլ դպրոցն է, այսպես ասած, եկել բանկ։ Ստեղծագործող երեխաներին այս նախաձեռնությունը ոգևորել է նման մասշտաբի և նման ներկայացուցչական վայրում ցուցադրություն դեռ չէին ունեցել։ Միշտ եղել է դպրոցի շրջանակներում և ծնողների հետ, բայց այս անգամ, որ բոլորը գալիս են և ամեն անգամ, որ անցնում են կողքով, ճիշտ ասած, ամեն անգամ հուզում եմ։ Բանկի այցելուները, երբ որ տեսնեն իմ նկարները, ավելի շատ ինձ կուրախացնեն, նաև ես փորձել եմ այնպես անել, որ նկարս նայողը ինքն էլ հենց հաճույք ստանա և ուրախանա։ Երեխաներն ավելի ճանաչելի կդառնան, իրենց անուններն ավելի հնչեղ կլինեն։ Ես շատ վստահ եմ, որ տարիների բարեկամության և վաղեմության արդյունքում դրսևորված բոլոր երևույթների մեջ գիտեմ, որ այսօր երեխաները մեծ տոն են ունենալու շնորհիվ Commerzbank-ի։ Ամենատպավորիչ նկարների հեղինակներին Commerzbank-ը պատվոգրեր ու նվերներ հանձնեց, իսկ նկարները դիտելու հնարավորություն բանկ այցելողներն ունեն ամռան 3 ամիսներին էլ։ Արփինե Թամրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։